Դուք օրենք բերեցիք եւ անգամներով, պատիկներով թանկացրեցիք հողի հարկը, միասնական հարկատեսակ սարքեցիք եւ անունը դրեցիք մոտարկված արժեք։ Այսինքն մի տարի առաջ ստեղծել եք հանձնաժողովներ, ուսումնասիրություն, օրենք եք բերել, պատիկներով թանկացրել եք շուկան, լավ եք արել։ Այն ժամանակ նախկինում խորհրդային ժամանակն 90-ական թվականին է գնահատումն եղել, հիմա թանկացրել եք, մարդիկ չեն էլ կարողանում վճարեն, գաղտնիք չէ։ Մի հատ էլ բերել եք առանձին, ասում եք, մի հատ էլ բերեք փոխտու չափագրում թող բերի արվի, բան արվի, գնահատում արվի, նոր եք չափան արել, գնահատումն արել։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում, որ 10 անգամ թանկացել, ասենք, մասիվում, դարձել է 2500 դրամից 25000 դրամ մի քառակուսի մետր։ Այդ դրանից ավելի էլ ինչ պետք է լինի, որ դուք մի հատ չեք վստահում օրենքին եւ բերում եք լրացուցիչ ռիսկ եք դնում, դա չափագրողին ասել որ գնա մի հատ էլ գնահատիլը։ Այսինքն դրեք, եթե նախկինում կար կադաստրային արժեքի 30%, 50%, օրենքում ամրագրեք, որ տարածք գոտիավորման մոտարկված արժեքի 120% ըստ գոտիավորման։ Ես ուզում եմ դա օրենք լինի, որ հետո դու չեթակ հետևից ասեք լիցենզավորված կազմակերպության հետ կոնտակտի մեջ մտան, էժան գնահատեց, թանկ գնահատեց, էս արեց։ Օրենքով թող ամրագրվի, ես էլ գնորդն եմ, աճուրդին մասնակցողն եմ պոտենցիալ։ Գիտեմ, որ իմ հողի չափը այսքանն է, այսքան է կազմելու առավելագույն, մտնել եմ սակարկությունների կամ մրցույթի փուլ, աճուրդի փուլ, որպեսզի կարողանամ վարձակալել կամ գնել։ Իմ ասածն է դրանով է պայմանավորված, նոր է գնահատումն արել։